Nachbarn. Ich bin nicht sehr zufrieden mit ihm. Mama mit dem ein Bodus regut. Mir geht es okay. Woran kannst du dich nicht erzählen? Ich muss sagen, dass er hier gut der war. Այդ զեկույցներից մեկը այն է, որ շեշտեց պարոն Ավակարությունյան, այսինքն այսօր մեր պատմական գիտության երևի խնդիրը պատմական և պատմական գիտությունների խնդիրն է իսկապես ճիշտ գտնահատել այն, ինչ որ եղավ 21 թվականին խոսքը Կարսի և Ալեքսանդրոպոլի, հետո Կարսի, հետո ուրեմն Մոսկվայի պայմանագրի հետ կապված։ Վերջի երրորդ հանրապետության ժամանակահատվածում ընդունված էր ասել, որ դա ուրեմն Ռուսաստանի կողմից ինչ որ հարված էր Հայաստանին։ Ուրեմն շնորհակալություն, որ ձեր ելույթում դուք հիմնավորեցիք, որ ըստ էության դա Հայաստանի այն ժամանակվա ղեկավարության սխալն էր, որի արդյունքում բանակը թուլացավ, հայկական բանակը թուլացավ, առանց պատերազմի հանձնվեցին տարածքներ, իսկ եթե չկնքվեն, եթե վերջի պայնից դա չկնքվեն այդ պայմանագրերը, մենք ունենայինք շատ ավելի փոքր և վասալական Թուրքիայի կողմից, եւ Թուրքիայի համեմատ վասալական պետություն, եւ այդ պետությունը մինչեւ այսօր երևի չէր մնա, որովհետեւ ունենար այլ դեմոգրաֆիկ կազմ։ Սա մեկ, որ պետք է այլ խնդրենք մեր պատմաբանները բացեն այդ կեղծիք, այդ ֆեյքը, որը որ ասենք շատ տարածվում է։ Երկրորդ շատ կարևոր պահը այն է, որ պարոն Ժամարան նշեց, որ մենք պետք է ամենասերկ միակ ճանապարհը, այսպես ասենք ըստ էության, երկրորդ ճանապարհը մեզ հայերիս համար անընդունելի է, և միակ ճանապարհը, որը կա, դա մեր ազգը որպես էթնոս փրկելու, և մեր պետականությունը, որպես պետություն կոնկրետ սահմաններով փրկելու համար, դա Ռուսաստանի հետ ամենասերտ, ամենաջերմ և հնարավորինս հարաբերություններն են, որոնք կարծում եմ մենք այսօրին շատ կարևոր, որ մենք որպես ժողովուրդ ընդգծենք դա։ Այս մենք ունենալու այսօր այստեղ ստեղծված մեր հիմքը գաղափարական, ես բերում նրա, որ մենք այսօր նաև դուրս գանք փողոց և փողոցում դասը։ Ասենք դրա մասին բաց, հստակ, և որ մեր դաշնակիցը հասկանա, որ մենք դավաճանական գործընթացով, այդ դուք պարոն Զորավյան նշեցիք, որ մեզ մեղադրում է ինչ-որ ճավաճանական կեցվածքի և այլ, որ մեզ դա չի վերաբերում, որ մենք շատ հստակ ունենք մեր դիրքորոշում և մենք հուսալի դաշնակից։ Այս առումով բոլորիդ կոչեմ անում այսօր միանալ այն հարավակին, որ մենք ուզում ենք ցույց տալ այդ մեր դիրքորոշումը, ժամը 3-ի շաբաթ առցանից, իրաջակցություն Ռուսաստանի, մենք անցենք ասենք, որ այդ հանրավակ երթը։ Ինձ եք դներեք պետք է մի կտրշում։